Ազգային անվտանգության ծառայությունն այսօր հաստատեց տեղեկություններն այն մասին, որ 3 ձերբակալվել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Խաչատուր Խաչատրյանը։ Ինչպես Ազատությանը փոխանցեցին ծառայության լրատվական կենտրոնից, դեկտեմբերի 25-ին ԱԱԾ-ի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կաշառք ստանալու պահին ձերբակալվել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Խաչատուր Խաչատրյանը։ Մասնավորապես, ըստ Ազգային անվտանգության ծառայության, Խաչատրյանն իր վարույթում քննվող գործարարի վերաբերյալ քաղաքացիական գործով նրա օգտին գործողություններ կատարելու համար պահանջել եւ ստացել է 20,000 ԱՄՆ դոլար։ ԱԱԾ քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, դատավորի կողմից առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու հատկանիշներով կատարվում է նախաքննություն։ Չնայած Ազգային անվտանգության ծառայության այն պնդմանը, որ դատավոր Խաչատրյանը պահանջել եւ ստացել է 20,000 ԱՄՆ դոլար կաշառք, դատավորի փաստաբան Կարեն Թումանյանն Ազատությանը փոխանցեց, որ իր պաշտպանյալը որևէ գումար չի ստացել։ Ստանալ փաստացի չի եղել։ Դուք հետքում եք դա, որ կաշառք է ստացել։ Ես ոչ հետքում եմ, ոչ հաստատում, բայց որպես այդպեսին ինքը չի վերցրել գումարը։ Հիմա կարդացողները չգիտեն ոչ կհասկանան։ Ինքը փաստացի չի ստացել այն գումարը, որը պաշտոնապես նշված է։ Այսինքն այն ինչ որ նշում է Ազգային անվտանգության ծառայությունը, իրականությանը չի համապատասխանում, որ պահանջել եւ ստացել է։ Իրականությանը համապատասխանում կամ չի համապատասխանում։ Նայած թե ով ոնց է մեկնաբանում այդ ստանալու հանգամանքը։ Ինքը չի ստացել փաստացի գումարը, որը նշված է։ Որևէ գումար չի ստացել, այսինքն ընդհանրապես։ Այն նշված գումարը կամ որևէ գումար փաստացի չի ստացել։ Բայց դուք տեղյակ եք, որ հարուցվել է քրեական գործ 311 հոդվածի 4-րդ մասի 2-3 կետի հատկանիշներով։ Տեղյակ եք, բայց նրան մեղադրանք դեռևս չի առաջադրվել։ Չի առաջադրվել, նա ընդհանրապես կասկածյալի կարգավիճակում։ Ինքը խոսել է ձեզ հետ, այսինչ քաղաքացիական գործ է, որի մասին խոսում է Ազգային անվտանգության ծառայությունը։ Դրանք ես չեմ կարող ներկայացնել այս պահին։ Եթե որ մեղադրանք լինի եւ հնարավորություն լինի դրա մասին խոսել, ես անպայման տեղյակ եմ։ Բայց ամեն դեպքում նա նշում է, որ անմեղ է, չի ընդունում մեղադրանքը, հրաժարվում է այդ մեղադրանքից, այդ կասկածներից։ Որևէ դիրքորոշում այս պահին չի հայտնել, իսկ պաշտպանին հայտնած տեղեկությունները հրապարակման ենթակա չէ։ Այսինքն ի նկատի ունեք ինքը քննչական մարմնին որևէ տեղեկություն չի։ Որևէ դիրքորոշում չի հայտնել։ Հա, իսկ այն ինչ որ ձեզ է փոխանցել հրապարակման ենթակա չէ։ Բնականաբար։